Христос ценав եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Սիրելիներ, այսօրվա ընթերցումը վերցրել եմ Հովանեսի ավետարանի այն դրվագից, որտեղ պատմում է մեզ Ղազարոսի հարության մասին, որտեղ Հիսուս Քրիստոս դիտավորությամբ ուշ գնաց ավելի դեպի Ղազարոսենց տուն, որպեսզի ցույց տար նաեւ Աստծո փառքի ներկայությունը նրանց կյանքի մեջ եւ իր աշակերտներին վկայեր դրանց մասին։ Եվ Քրիստոս, երբ մոտենում է Ղազարոսենց տանը, ուրեմն ավետարանը մեզ պատմում է. Երբ Մարտան լսեց, որ Հիսուս գալիս է, նրան ընդառաջ գնաց, իսկ Մարիամը տանը նստած էր։ Մարտան Հիսուսին ասաց. «Տեր, եթե դու այստեղ եղած լինեիր, իմ եղբայրը մեռած չէր լինի. Բայց հիմա էլ գիտեմ, թե ինչ էլ որ Աստծուց ուզես, Աստված քեզ կտա»։ Հիսուս նրան ասաց. «Քո եղբայրը հարություն կառնի»։ Մարտան նրան ասաց. «Գիտեմ, որ հարության ժամանակ վերջին օրը հարություն կառնի»։ Հիսուս նրան ասաց. «Ես իսկ եմ հարություն եւ կյանք, ով հավատում է ինձ, թեպետ եւ մեռնի, կապրի»։ Սիրելիներ, որքան գեղեցիկ է Մարթայի եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկխոսությունը։ Մարթան, որ հավատում էր Տիրոջը, նա գիտեր, որ Տեր Հիսուս Քրիստոս ի վիճակի է, կարող է հարություն տալ իր եղբորը։ Միաժամանակ նաեւ խոնարհություն է ցուցաբերում, ասելով, որ գիտեմ, որ մեռելների հարության օրը իմ եղբայրն էլ հարություն է առնելու։ Եվ Տերը վկայում է իրեն, ասելով. «Ես իսկ եմ հարությունը եւ կյանքը»։ Սիրելիներ, երանի թե յուրաքանչյուր մեկս ամեն վարգյան կարողանայինք այս խոսքերը արտում պահել մեր անձերի մեջ։ Մենք բազմաթիվ մահեր տեսանք վերջին շրջանին, բազմաթիվ անգամներ մեր սրտերը նեղվեցին, տրտմեցին, սուկ կրեցինք, բայց ամեն անգամ մենք պետք է այս խոսքերը արտում պահենք մեր սրտի մեջ. Տերն ինքն է հարությունը եւ կյանքը։ Եվ ես վստահ եմ, որ մեր բոլոր նահատակները, ովքեր Տիրոջով ննջեցին, նրա հետ միասին ապրում են, նրա հետ միասին կան և հավիտենական կյանքին են պատրաստվում։ Այնպես որ, սիրելիներ, նմանվենք Մարթային մեր հավատքով, մեր վստահությամբ, և միաժամանակ այս երկխոսության միջից վերցնենք Տիրոջ պատասխանը մեզ բոլորիս, թե «Ես իսկ եմ հարությունը և կյանքը, ով ինձ հավատա, կապրի»։ Այնպես որ ապրենք Տիրոջով, ապրենք այն հավատքով, որ Տերը մեզ տվել է, և մեր տխրությունն ու տրտմությունը մխիթարենք և փարատենք նրա ներկայության մեջ։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։